Դիկի Արզախմբի եւ ժողովի ներկայացրեց մենք քննարկեցին կտրական օրենսգրքի մեր առաջարկությունները, այնինչ արել ենք միշտ այսօր։ Գաղտնիք չի լրագրողներին այս մասին բազմիցս տեղեկացրել ենք, որ նույնիսկ մինչև նախագծի մշակումը մենք մասնագիտական խմբի հետ ունեցել ենք քննարկումներ եւ մեր որոշ առաջարկությունները արդեն այս նախագծում միացված են։ Դրանից օրինակ ես կարանձնացնեի 3-ը, ամենակարևորը, որ անկախ ամեն ինչից ընդդիմությունը պետք է ունենա պարլամենտում տեղերի 1/3-ը։ Եթե նույնիսկ մեկ կամ մի քանի ուժեր, կոալիցիաներ ունենում են, ասենք, բացարձակ մեծամասնություն 70-80%, ապա դա չպետք է արգելք լինի, որ ընդդիմությունը իր համանդրական լիազորությունը չիրացնի եւ ընդդիմությունը պետք է ունենա առնվազն տեղերի 1/3-ը։ Սա արդեն իսկ այս նախագծում ամրագրված է։ Երկրորդ խնդիրը կար տարանթերցումներ կային խորհրդարանական մեծամասնություն հասկացության հետ եւ գաղափար կար, որ եթե մի ուժ ստանում է 50+1 ձայն, ապա նրան տրվի բոնուս, որպեսզի կային խորհրդարանական մեծամասնությունը ապահովի, 54% տրվի։ Մենք սա եւս անարդար էին գտնում եւ առաջարկել էինք, որ կային խորհրդարանական մեծամասնություն կարողան ապահովել նաեւ կոալիցիաները ձևավորվելիք, եւ եթե ասենք ընտրուց հետո 2 կամ 3 ուժ միավորվելով ունենում են 50+1%, ապա նրանց էլ պիտի տրվի այդ բոնուսը, որպեսզի այն խորհրդանական մեծամասնությունը ապահովի։ Այսինքն հիմա հոդվածներով չեմ կարողան ասել, բայց այն արտոնությունը, որ փորձեր արվում տալ քաղաքական ուժերից միայն մեկին, մենք սա տարածել ենք նաև կոալիցիաների վրա, բոլոր ուժերի վրա, որ մյուսներն էլ այդ արտոնությունը կարողանան ունենալ։ Երրորդ կարևոր խնդիրը գաղափար կար նախկինում, որ եթե մի կուսակցություն հավաքում է 40 կամ 45%, բայց կոալիցիա չի ձևավորվում, նա պիտի վետոյի իրավունք ունենա միանգամից պահանջելու երկրորդ փուլ, թույլ չտալու, որ ասենք մյուս ուժերը կոալիցիա ձևավորեն, սա եւս համվել է ընտրական օրենսգրքից։ Բայց սա այնինչ նախնական քաղաքական հարաբերություններով մենք ֆիքսել էինք։ Այսօր եւս ունենք բազմաթիվ խնդիրներ, որոնք ներկայացրեցինք եւ քննարկեցինք։ Դրանցից կարևորագույնը իհարկե անզիրույնականացման հարցն է, տեխնիկական միջոցների այնպիսի կիրառումը եւ այնպիսի միասնական բազայի ստեղծումը, որը կբացառի այլ անձի փոխարեն քվեարկելը, այլ տեղում քվեարկելը, բացակայների փոխարեն քվեարկելը, Հայաստանի, ոչ միայն Հայաստանից բացակայողների փոխարեն քվեարկելը, այլև Հայաստանում գտնվողների, բայց ընտրողներին չմասնակցողների փոխարեն քվեարկելը։ Այս մեխանիզմների մասին ենք խոսել ենք այն մասին, որ այսօրվա նախագծով նախատեսվում է այնպես, որ կարող է, ասենք, մի ընտրատարածքից պատգամավոր դառնալ նույնիսկ ոչ միայն տեսականորեն, այլ պրակտիկայում կարող է 1000 ձայն հավաքած մեկը դառնալ պատգամավոր, բայց մեկ ուրիշ տարածքից, ասենք, 10000 ձայն հավաքողը չդառնա։ Սա իվս մենք անարդար ենք համարում եւ գտնում ենք, որ եթե պիտի մնա տարածքային այս բաշխվածության խնդիրը, ապա այստեղ պիտի ձայների հաշվառումը կատարվի հանրապետությունով մեկ, մեծից փոքր նրանք պիտի ընտրվեն։ Խնդիրներ ունենք կապված ընտրություններից առաջ, այսօրվա ընտրական օրենսգիրքը թույլ է տալիս, որ եթե մարդը 7 օր առաջ դիմում է ընտրական հանձնաժողովին, ապա կարող է քվեարկել ոչ թե իր հաշվառման վայրում, այլ այնտեղ, որտեղ տվյալ օրը գտնվելու է։ Նախորդ ընտրություններում կարծեմ 17,000-ին մենք ասում ենք, որ սա պիտի հանել ընտրական օրենսգրքից։ Մենք բոլորի համար ասում ենք, դու պիտի Հայաստանում ունես, որ քվեարկես, բայց Հայաստանում գտնվողին էլ թույլ ենք տալիս, որ ինքը մի տեղամասից մյուս տեղում քվեարկի։ Սա կարծում ենք արդար չի, եթե մարդը ուզում է քվեարկել, թող ժամանակ գտնի, հնարավորություն գտնի, 10 կիլոմետր տեղաշարժի գնա իր հաշվառման վայրում քվեարկի։ Նախկին մեր համակարգում կար այսպիսի խնդիր. Ունենք համամասնական եւ մեծամասնական ընտրակարգ, եւ ժամկետային զինծառայողները մեծամասնականին չէին քվեարկում, որտեւ իրենք ընդհանրապես 2 տարով ժամկետային զինծառայող են, գտնվում են այսինչ տարածքում, օրինակ Սյունիքում, եւ նրանք չպիտի որոշեն տվյալ տարածքի պատգամավորը։ Հիմա այստեղ եւս խնդիր կա ճշտելու, արդյոք եթե մենք տարածքային գնում ենք տարածքային այս բաշխվածության, արդյոք նրանք պիտի մասնակցեն տարածքների ներկայացուների ընտրությանը։ Բնականաբար այնտեղ կան նաեւ այլ խնդիրներ, ընտրացուցակների հետ կապված խնդիրները։ Մենք առաջարկում ենք, եթե միջազգային փորձի, սահմանադրական դատարանի եւ այլ պարագաները խոչընդոտ են դառնալու, մենք կողմ ենք ցուցակների հրապարակմանը, բայց եթե կլինի իրավական խոչընդոտ, ապա գտնել այնպիսի մեխանիզմներ, որոնք էապես կմեծացնեն մատչելիությունը ցուցակների։ Օրինակ հիմա ինչ է առաջարկում նախագիծը, ասում է, եթե դու ուզում ես բողոքարկիր տեղամասի արդյունքները,
գնա վերահաշվարկի, վերահաշվարկի ժամանակ իրավունք ունես քաղվածներ անելու, չէ՞։ Գուցե տարբերակ է, ասենք, թե ոչ թե դա տեղափոխել վերահաշվարկի բողոքարկման փուլ, այլ ասենք ընտրությունները ավարտվեցին, ամփոփեցին արդյունքները, դրանից հետո ժամկետ տրվի վստահված անձանց հանձնաժողովի անդամներին այդ նույն քաղվածները անելու։ Մեխանիզմ է, գուցե ավելի լավ տարբերակը գտնենք։ Կա խնդիր իհարկե բերդուսակների ճշգրտման հետ, դրսում գտնվողների և այլնի, այստեղ ևս այդ հարցերը բարձրացրել ենք։ Մեզ համար անհասկանալի է նաև այդ սահմանափակումը դիտորդների և լրագրողների 8%-ից ավելի չգտնվելը, կարծում ենք սա որ ավելի ինքնակարգավորման մեխանիզմ պետք է լինի, վստահ ենք որ հանրապետության 2000 ընտրատարածներից առավելագույն նման դեպքեր կարող ենք ունենալ մի 10-20 ոչ ավելի, դա կարելի է ինքնակարգավորումով անել։ Որոշ խնդիրներ է առաջացնում նաև փոքրամասնություններին տրվող հարցերը, եթե պատկերացրեք, որևէ կուսակցություն, որ ուզում է մասնակցել ընտրությունների, բայց ազգային փոքրամասնության որևէ ներկայացում չի ուզում այդ ցանկում ընդունել, հայտնվում են կազուսի մեջ։ Այնպես որ բազմաթիվ են խնդիրները, և ենք նաև հայտարարեցինք, որ ինչպես մինչև հիմա մենք առաջնորդվել ենք ցանկացած քննարկման մասնակցելու, մեր փաստարկները, հիմնավորումները բերելու, բանավիճելու, լավագույն լուծումներ գտնելու, այսօր էլ պատրաստ ենք ցանկացած ձևաչափով այս քննարկումները շարունակել։